Առաջին երկաթը, որը մարդը կարողացել է ստանալ, երկրային չէր։ Երկրի վրա ընկնող երկնաքարերը հիմնականում ունեն երկաթային կամ երկաթանիկելային հիմք։ Հնում մարդիկ համարել են, որ երկաթը աստվածների նվեր է։ Փաստորեն մետաղը բառացիորեն հայտնվում էր երկնքի և իր պնդությամբ ու ամրությամբ գերազանցում էր այն ժամանակ հայտնի բոլոր մետաղները։ Միայն հարյուրամյակներ անց մարդը հասկացավ, որ երկաթը գտնվում է հենց իր ոտքերի տակ։ Իրականում երկաթը մեր մոլորակի ամենատարածված մետաղներից է, սակայն մաքուր տեսքով այն չի հանդիպում։ Երկաթն արտահանելու համար անհրաժեշտ եղավ իրականացնել բարդ արդյունաբերական գործընթաց։ Միայն 14-րդ դարում վերջապես հայտնաբերվեց այնպիսի սարքավորում, որի շնորհիվ երկաթը սկսեցին արտահանել մեծ քանակություններ, և դա դոմենային վառարան էր։ Դոմենային վառարանը բացեց մարդկային պատմության մեջ մի նոր երկաթարտադրման դար։ Դեռևս հին ժամանակներում մետաղաձուլարաններում ստանում էին նաև թուր։ Թուջը համարվում էր ընդամենը կողմնակի արտադրություն։ Այն շատ փխրուն էր և ամենևին հնարավոր չէր դոփել։ Փաստորեն թուջը համարում էին թափոն։ Այստեղից էլ այն ստացավ pig iron, այսինքն խոզերի մետաղ անվանումը։ Հետագայում մետաղաձուլարաններում հասկացան, որ լավ ջերմային մշակման դեպքում թուջը վերածվում է լավ որակի պողպատի։ Ջերմային մշակման դեպքում թուջին փխրունություն հաղորդող ածխածինը առանձնանում է և առաջանում է շատ ամուր պողպատ։ Այսօր սև մետաղը գրեթե ամբողջությամբ ստանում են այդ մեթոդով։ Սկզբում դոմենային վառարանում ձուլվում է թուջ, ապա դրանից ստանում են պողպատ։ 1930-ականներին և հետպատերազմյան տարիներին դոմենային վառարանները մեծ տարածում ստացան հատկապես ԽՍՀՄ-ում։ Մետաղագործները հերոսացվում էին, նրանց մասին անգամ կինոֆիլմեր էին նկարահանում։ Արդյունքում կառուցվեցին այնքան դոմենային վառարաններ, որ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո այդ դոմենային վառարանների մի մասը ստիպված էին փակել։ ԽՍՀՄ-ի տարածքում նոր դոմենային վառարանների կառուցումը կանգնեցվեց։ Այդ իսկ պատճառով ԽՍՀՄ-ի փլուզումից հետո տարածաշրջանը որոշակիորեն հետ նորագույն մետաղարդյունաբերական տեխնոլոգիաներ։ Իրականում դոմենային վառարանը բարդ կառուցվածքով գործարան է։ Ամբողջ կոմպլեքսը պարունակում է բազմաթիվ օբյեկտներ։ Ամենախոշորներից են բուն վառարանը, օդի տաքացման սարքերի բլոկը, էլեկտրակայանը, հումքի պահեզը և այլ օբյեկտներ։ Տվյալ դոմենային վառարանը կարող է տարեկան կտրվածքով արտադրել մինչև 3,5 միլիոն տոննա թուջ։ Հետաքրքրական է, որ դոմենային վառարանի կառուցման համար օգտագործվել է նույնքան մետաղ, որքան կարելի էր օգտագործել 10 էյֆելանաշտարակ կառուցելու համար։ Այսպիսի տեսք ուներ նախորդ դարի դոմենային արտադրության ձուլարանը։ Այս հեղուկացված մետաղի ջերմաստիճանը մոտ 1500 աստիճան։ Այժմ քննարկենք դոմենային վառարանի աշխատանքի սկզբունքը։ Վերևից դոմենային վառարանի մեջ լցնում են շիղ։ Այն իրենից ներկայացնում է երկաթի հանքավարեր և կոքս։ Ներքևից դոմնայի մեջ փչում են թթվածնով հարստացած օդ և բնական գազ։ Արդյունքում երկաթաքարերը հալչում են, երկաթը միանում է ածխածնի հետ, առաջանում է թուջ։ Ապա թուջը և խարամը առանձնացվում են միմյանցից։
Սա դոմենային վառարանի ամենապատասխանատու մասն է։ Հենց այստեղից է դուրս հոսելու հալված մետաղը։ Ձուրման ընթացքում դոմնան փակված է ջերմակայուն զանգվածով, որը խաղում է կափարիչի դեր։ Երբ թուջը պատրաստ է, կափարիչի մեջ փորվում է ընդամենը 5 սանտիմետր տրամագծով անցք։ Արդյունքում վերևից 500 տոննա տաք թուջի ճնշման ազդեցությամբ այդ անցքից դուրս է հոսելու մետաղի հալեցված զանգվածը։ Պատրաստված թուջը վառարանից հեռացնելու համար յուրաքանչյուր անգամ նույն եղանակով նոր անցք է փորվում։ Փաստորեն սարքավորումը պետք է դասավորված լինի այնպես, որ անցքը փորվի անմիջապես կափարիչի կենտրոնում։ Վառարանի գործարկումից առաջ պետք է անպայման ստուգել և կարգավորել սարքի դիրքը։ Վառարանը ներսից պատված է 2 մետր խտացված գրաֆիտով։ Այստեղից իրականացվում է դոմնային վառարանի պրոցեսի ղեկավարումը։ Վառարանի գործարկի ընթացքում ամբողջ ինֆորմացիոն բաժինը պետք է աշխատի համակարգված։ Եթե հանկարծ կախի այս համակարգիչը, հետևանքները կարող են լինել ամբողջովին անկանխատեսելի։ Այժմ անդրադարձ կատարենք հումքին։ Մենք հիշում ենք, որ թուջի արտադրության հումքն է կոքսը և երկաթաքարը։ Կոքսը մատուցվում է դոմենային վառարան յուրահատուկ վագոններով։ Վագոնների տակի մասը բացվում է և կոքսը լցվում է դոմնային վառարանի մեջ։ Արտի դոմնային վառարաններից շատերում կիրառվում է հումքի սկիփային բեռնաթափում, այսինքն հումքը բեռնաթափվում է հենց վառարանի հիմքի մոտ։ Ապա արդեն ակերի վրա շարժվող այսպիսի զամբյուղիկները, որոնք կոչվում են սկիպեր, բարձրացնում են հումքը դեպի դոմնային վառարանի մուտքը։ Շիղբը կարող է մուտք գործել վառարան այս երկար թունելով, ընդ որում այս ամբողջ տարածությունը շիղբը անցնում է ընդամենը 4 րոպեում։ Մեկ օրում դոմնային վառարանը օգտագործում է 68 վագոն կոքսային ածուխ և 220 վագոն երկաթե շիղբ։ Ընդ որում թուջից բացի դոմնայում արտադրվում է նաև խարամ։ Այսօր խարամը կարելի է վերամշակել ստանալով խճաքար։ Մեկ տարվա ընթացքում դոմնային վառարանում արտադրվում է 1 միլիոն տոննա խարամ։ Խարամի այդ քանակությունը բավարար է 109 կիլոմետր ճանապարհ վերանորոգելու համար, այսինքն օրինակ Մոսկվայի շուրջ ավտոմոբիլային ճանապարհի օղակը վերանորոգելու համար։ Իսկ այս հսկայական պտտվող թիակը լցնում է կոքսը և շիղբը դոմնային վառարանի մեջ և հավասարաչափ բաշխում դրան։ Էկոլոգիայի տեսանկյունից ելնելով կոքսի ծախսը կարելի է նվազեցնել։ Դրա համար կոքսի փոխարեն կարելի է կիրառել փոշիացված ածխային վառելիք։ Փոշին ավելի մեծ մակերես ունի և հետևաբար ավելի լավ է փոխազդում։ Գաղտնիք չէ, որ դոմնային վառարանը մեծ վնաս է հասցնում էկոլոգիային։ Փոխաբերաբար ասած կարելի է ասել, որ այն շնչում է մեր թթվածինը, խմում մեր ջուրը և օգտագործում մեր օգտակար ռեսուրսները, զուգահեռաբար արտադրելով մեծ քանակությամբ թափոններ։ Այսպիսով պետք է վերահսկել, որպեսզի այդ թափոնները չընկնեն շրջակա միջավայր։ Դոմնային վառարանում ջերմաստիճանը հասնում է մինչև մի քանի հազար աստիճան Ցելսիուս։ Այսպիսով, որպեսզի դոմնային վառարանի իրանը պարզապես չայրվի, այն անհրաժեշտ է պարբերաբար սառեցնել։ Դրա համար անհրաժեշտ է հսկայական քանակությամբ սառը ջուր։
Ջուրը մատուցվում է այս խողովակներով և բառացիորեն շրջապատում է ամբողջ դոմնային վառարանը։ Հետաքրքրականը, որ դոմնային վառարանի սառեցման համար օգտագործվող ջուրը գտնվում է փակ շրջանում, այսինքն ջուրը չի ծախսվում։ Օգտագործված ջուրը կրկին սառեցնում են և վերադարձնում պրոցեսի մեջ։ Իմիջիայլոց այստեղ պատրաստում են վերամշակել նաև այս ծուխը, այսինքն դոմնային գազը։ Ինչպես և ցանկացած վառարան, դոմնային վառարանը ևս ունի ծխնելույս։ Այս ծխնելույսը ևս գտնվում է կտուրի վրա, այս դեպքում 80 մետր բարձրության վրա։ Դոմնային վառարանի ծխնելույսը ունի ահա այսպիսի տեսք։ Թուջի արտադրության մեջ օգտագործվող ամբողջ դոմնային գազը հետո մաքրվում է փոշուց և օգտագործվում վառելիքի տեսքով։ Վառելիքի մեծ մասը ուղարկվում է ուտիլիզացնող ջերմաէլեկտրակայան։ Փաստորեն այստեղ մետաղաձուլության թափոնները օգտագործվում են էլեկտրաէներգիայի ստացման համար։ Դոմնային վառարանում օգտագործում են երկու տեսակի գազ։ Մեկը բնական գազն է, այն մատակարարվում է այս խողովակով։ Մյուսը դոմնային գազն է, այն մատակարարվում է մեկ այլ խողովակով, որն ավելի վեր է գտնվում։ Գազերը խառնվում են և մատակարարվում դեպի այրուց։ Այստեղ գազը այրվում է և տաքացնում է ջուրը։ Ջուրը իր հերթին դառնում է գոլորշի և շարժում տուրբինը։ Այսպիսով աշխատում է էլեկտրակայանը։ Դոմնային վառարանում երկաթի օքսիդացման և այրման համար մեկ ժամում անհրաժեշտ է 34,000 մետր խորանարդ թթվածին։ Դա համարժեք է մեկ ժամում 70,000 մարդու շնչառության, կարելի ասել մեկ քաղաքի բնակչություն։ Երբ նոր դոմնային վառարանը վառում են առաջին անգամ, այն ջեռուցում են հասարակ գերաններով։ Սակայն դոմնային վառարանի դեպքում գերանների ընտրությունը շատ կարևոր է, դոմնային վառարանին անհրաժեշտ է միայն սոսիների գերաններ։ Դոմնային վառարանը տաքացնելու համար անհրաժեշտ է լինում մինչև 500 մետր խորանարդ փայտ։ Երբ դոմնային վառարանը արդեն իսկ տաքացված է սոսու գերաններով, այն կարելի է լիցքավորել իրական հումքով։ Այդ պահից սկսած դոմնան այլևս անհնար է կանգնացնել։ Թուջի արտադրության գործընթացը պետք է լինի անընդհատ, մինչև դոմնայի վառարանի վերանորոգում։ Իսկ այդպիսի վերանորոգումներ տեղի են ունենում միայն մի քանի տարի մեկ։ Իսկ այս սարքավորումը շատ յուրահատուկ է։ Այն չի կարելի հանդիպել ոչ մի այլ գործարանում։ Այն օգտագործվում է հալված թուջի հոսանքի ուղղությունը փոխելու համար։ Գործընթացը կարելի է իրականացնել նաև ձեռքով, սակայն մեքենայացված գործունեությունը ավելի գերադասել է։ Բավարար է ընդամենը սեղմել այս կոճակը։ Դոմնային վառարանում ձուլված թուջը լցվում է կուժերի մեջ և ուղարկվում արտադրության մյուս փուլ։ Այստեղ թուջից հեռացվում է ավելորդ հացվածինը և թուջը վերածվում է այդքան կարևոր պողպատի։ Հեղուկ պողպատը հատուկ մեքենաների միջոցով լցնում է հարթ և տափակ սալիկների ձևերի մեջ։ Ապա սալիկները բացում են, պատրաստելով անհրաժեշտ հաստության թերթեր։ Պողպատե թերթերը գալարում են այս հսկա գալարների մեջ, որոնք էլ հետո ուղարկում են վերջնական մշակման։ Այս բաժնում գալարված պողպատե թերթերը բացվում են։
Թերթերը որոշակի ժամանակով ուղարկվում են պահոց, որտեղ դրանք ծանրության տակ մի փոքր հարթեցվում են։ Ապա թերթերը ուղարկվում են պահոցի վերևում գտնվող վառարանը։ Վառարանի երկարությունը մի քանի 100 մետր է, իսկ ջերմաստիճանը 780 աստիճան։ Այսպիսով թերթերը վառարան են մտնում ինչպես հսկայական տապակներ և ենթարկվում ջերմային մշակում։ Ապա թերթերը արագ սառեցվում են ջրային ցնցումով։ Այսպիսով թերթերը դառնում են ավելի ամուր։ Ջերմային մշակումից հետո պողպատի թերթը անցնում է հալված ցինկի բաղնիքով, այսպիսով պողպատի թերթի վրա անցկացվում է ցինկի պաշտպանիչ շերտը։ Ցինկը պաշտպանում է պողպատը ժանգից և մաշվածությունից։ Իսկ սա արդեն մետաղաձուլական գործարանի վերջնական արտադրանքն է։ Պողպատե գալարը։ Հիմա այս թերթերից կարելի է պատրաստել խողովակներ, տանիքներ, ավտոմոբիլներ, ամեն ինչ ցանկանաս։ Պողպատը պետք է ամենուր։ Պողպատը իսկապես ունիվերսալ նյութ է։ Եթե մեկ դոմնային վառարանից մեկ տարվա ընթացքում պատրաստված պողպատի թերթերը միացնել մեկ թերթի մեջ, ապա ստացված ժապավենը կկարողանա փաթաթվել երկրի հասարակածի շուրջ 20 անգամ։ Թեև ինչպես նշվեց, պողպատի արտադրությունը առնչվում է որոշակի էկոլոգիական խնդիրների հետ, սակայն նորագույն արտադրության միջոցները ձգտում են նվազեցնել այդ խնդիրները, կամ վերօգտագործելով թափոնները, կամ օգտագործելով ավելի մաքուր